Բարև ձեզ բարեկամներ, եթերում նոր դարն է։ Մեր նախորդ թողարկումներում մենք անդրադարձել ենք ժամանակակից գրականության խնդիրներին, ձեզ ենք ներկայացրել ժամանակակից գրականության շատ ներկայացուցիչների։ Ուրախ ենք, որ մեր աշխատանքը գնահատվում է, մեր հեռուստատեսողը մեզ հետ կապ է պահում, մեզ դիմում են հարցերով, և հատկապես վերջին շրջանում բազմաթիվ հարցեր ենք ստանում, մարդիկ ուզում են իմանալ, ինչ է այդ ժամանակակից գրականություն կոչվածը, ովքեր են ժամանակակից գրողները ընդհանրական առումով, և վերջապես երբանից է սկսվում ժամանակակից գրականությունը, ժամանակաշրջանը, ինչպես պիտի պատկերացնենք։ Սիրելի բարեկամներ, պիտի ասեմ, որ գրականագիտության մեջ ժամանակակից գրականություն տերմինը իր մեկնաբանությունը ունի։ Դա այն ժամանակահատվածն է, որը միացնում է իրար տարբեր հոսանքներ, տարբեր գրական անհատականություններ, միասնական թեմաներն են շատ էական, այն հարցերը, որոնք քննարկվել են այդ շրջանում։ Այս իմաստով 60-ական թվականներից հայ գրականության մեջ սկսվեց մի յուրօրինակ շրջան, շրջափուլ, որի ընթացքում քննարկված թեմաները արդիական են, հրատապ ու կարևոր առ այսօր։ Ահա ինչու մենք հակված ենք ժամանակակից գրականության սկիզբը համարել հենց 60-ական թվականները, որ իսկապես սկսնավորեց մի նոր իրողություն մեր գրականության մեջ, և այդ երկարատև ընթացքը ունի բովանդակային, գեղարվեստական, բացառիկ կարևոր արժեք։ Հավանաբար գիտեք նաև, որ գործածվում է նաև անկախության շրջանի գրականություն, և դա ավելի փոքր ժամանակահատված է ընդգրկում, այսինքն ժամանակակից գրականություն տերմինը ավելի մեծ ընդգրկում ունի ժամանակային առումով։ Եվ այսպես մի կարևոր դիտարկում ևս, սիրելի բարեկամներ, այն, որ մենք ոչ միայն ներկայացրել ենք տարիների ընթացքում ժամանակակից գրողներին, այլև մեր ուսուցիչներին, անգամ մեր ուսուցիչների ուսուցիչներին։ Իմ ձեռքին հիմա մեր հրատարակած անթոլոգիաներն են, նոր դարական արձակ, որտեղ ներկայացված են ժամանակակից արձակի առաջին դեմքերը, բայց հետաքրքիրն այն է, որ Վարդան Գրիգորյանի, Միշել Փոլադյանի և մյուս մեր գործընկերների ստեղծագործություն ներկայացնելով հանդերձ, մենք ներկայացրել ենք նաև մեր ուսուցիչներին, այդ թվում Գարեգին առաջին վեհապար հայրապետին, Աղասի Այվազյան, Սերո Խանզատյան, Հակոբ Կարապենց, Վահե Օշական, Ուշեղ Գալշոյան, Հովհանես Մելքոնյան և այլն։ Նաև ուսուցիչների ուսուցիչներին ասացի, որտեղ այստեղ նաև Ստեփան Զորյանը, Աքսել Բակունցը, այսինքն գրական զարգացումը չի կարող սկսվել զրոյից։ Եթե մենք խոսում ենք այն մասին, որ 60-ական թվականներից նոր խմորումներ եղան, իհայտ եկան հայ գրականության մեջ, ապա այդ ընթացքում բնական է, որ նաև ունեցել ենք մեր նախորդները ու նախորդների նախորդները։ Ահա թե ինչպեսի հետաքրքիր մեկնաբանություն ենք տալիս ժամանակակից գրականություն տերմինին։ Նաև պիտի ասեմ, որ հրատարակել ենք նաև նոր դարական պոեզիա, որը ընդգրկում է էլի ժամանակակից հեղինակներին, այստեղ են Ալիսիա Կիրակոսյանը, այստեղ է Ղևոնդը, Մաքսիմ Ոսկանյանը, Մանասեն, Տարոն Գլակը, Սուսաննա Ղազարյանը, և ինչպես ասացի, նաև մեր ուսուցիչները Մարո Մարկարյան, Համոսահյան, Վահագն Դավթյան, Հրաչյա Հովանիսյան և այլն։ Ահա, սիրելի բարեկամներ, այն ընդհանուր պատկերացումը, որ պիտի ունենա ընթերցողը ժամանակակից գրականություն ուսումնասիրելու ընթացքում։ Սակայն կա մի խնդիր, որ մեր հեռուստատեսողները նշում են շատ մեծ անհանգստությամբ, դա գրական կյանքի հատվածայնությունն է։ 70-80-ական թվականներին շատ հեշտ էր պատկերացում կազմել ժամանակակից գրականության մասին։ Այսօր դա հնարավոր չէ, որովհետև բոլոր գրական կայքերը, գրական կազմակերպությունները, միավորումները ստեցել են առանց ին խմբակներ, և գրական դաշտը ըստ էության կորցրել իր միասնականությունը։ Սա անշուշտ դրական ներգործություն չի կարող ունենալ գրական ընթացքի վրա, սա խնդիր է, որը պիտի լուծվի, և նոր դար մեր հաղորդաշարը հանդես է գալիս միասնական գրական դաշտի ստեղծման ահա ծրագրային այս հայտարարությամբ։ Ուրախ կլինեմ, եթե մեր այս շարժմանը միանան շատ գրական ուժեր, որովհետև պետք է իսկապես արմատախիլ անել խմբակայնությունը ժամանակակից գրականության ոլորտից։
այդ դեպքում միայն մենք ունենանք առողջ քաղաքական ընթացք եւ ընթերցողները չեն դժգոհի այն իրավիճակից, որ այսօր կա մեր իրականության մեջ։ Սիրելի բարեկամներ, այդ հարցին մենք անդրադարձել ենք, այդ քննիները արձարծել ենք եւ ես ձեզ եմ ուզում ներկայացնել մեր հայրենիքի ձայն պաշտոնաթերթը, որտեղ ներկայացված է հենց այդ հարցի պատասխանը, ովքեր են ժամանակակից գրողները։ Այն ինչ որ փորձել ենք ներկայացնել մեր թերթում, կատարել ենք ընտրությունը նաև հաշվի առնելով ընթերցողների կարծիքները։ Հետևաբար այն գրողներին, որ այսօր ես ձեզ կներկայացնեմ, այդ ցանկը վերջնական չի լինելու եւ մենք պատրաստ ենք լսել ձեր առաջարկները, ինչ գրող կուզեիք տեսնել ու գնահատված տեսնել ժամանակակից գրականության մեջ եւ ինչպես է հիմնավորելու ինչ գեղարվեստական արժեքը ինքը բերում։ Մեզ համար չափանիշը այն չէ, թե քանի տասնյակ գիրք ունի տվյալ անձնավորությունը, մեզ համար կարևոր չափանիշը այն է, գեղարվեստական արժեք ինքը բերում է թե ոչ։ Այս է մեր չափանիշը, գեղարվեստականությունը գիտական չափանիշ է, եւ ես նաեւ պիտի ավելացնեմ, որ գրականագիտությունը համարվում է ճշգրիտ գիտություններից մեկը։ Այո, մենք կարող ենք արդիգրականությունը քննելու ընթացքում ստույգ ներկայացնել գեղարվեստական արժեքը գրողի եւ նրա գրականության։ Եվ այսպես սկսում ենք ներկայացումը ժամանակակից հայ գրողների թերթի հենց երրորդ էջում ներկայացված են միանգամից 5 հեղինակներ՝ Ռազմիկ Դավոյան, Հրաչյա Սարուխան, Գևոր Քրիստինյան, Վիանուշ Թեթյան, Ալիսիա Ճիրակոսյան։ Միանգամից ասեմ, թե ինչու է շարքը բացվում Ռազմիկ Դավոյանով։ Մեծավաստակ գրողը այսօր եւ երկար ժամանակ պիտի մնա իբրև առաջին դեմքը ժամանակակից գրականության, որտեւ ինքը գեղարվեստական բարձր արժեքներ է ստեղծել։ Եթե սկսենք թվարկել կամ բացահայտել, տեսնել, ճանաչել այն լավագույն գործերը, որ ստեղծել է Ռազմիկ Դավոյան, նրա գլուխ գործոցները, ապա մեր առջև բացվելու իսկապես շքեղ մի տեսարան։ Սակայն Ռազմիկ Դավոյանը միայն դրանով չէ, որ նշանավոր, նա փիլիսոփա է, ազգի առաջնորդ։ Նա այն բանաստեղծն է, որ խոսեց մեր պատմական ճանապարհի մասին։ Ռազմիկ Դավոյանին է պատկանում այդ հրաշք հայտնագործությունը, որ մեր ազգային ճանապարհը մի ճանապարհ է, որ մեզնից առաջ սկսել են մեր նախորդները, եւ երբ մենք միանում ենք այդ երթին, մենք այսօր քայլում ենք ազգային ճանապարհով, մեր ճանապարհը ուր է տանում եւ ով է մեզ դիմավորելու ապագայում։ Դավոյանի կարծիքը միանշանակ է, մեզ ապագայում դիմավորելու են նրանք, ովքեր մեզնից առաջ ճամփային ընկել, այսինքն մեր նախնիները։ Սա մի հրաշք բացահայտում է, հրաշք բացահայտում։ Այսինքն մենք, որ այսօր ճամփային ենք ընկել, գնում ենք միանալու, հասկանալու, ճանաչելու մեր Մովսես Խորենացուն, մեր Գրիգոր Նարեկացուն, մեր Հովհաննես Թումանյանին, Խաչատուր Աբովյանին, մեր Չարենցին, մեր մյուս մեծերին, Սիամատոին, Ռուբեն Սևակին, Դանիել Վարուժանին, եւ այն դեպքում է մեր երթը ճիշտ լինելու, ասում է Ռազմիկ Դավոյանը, եթե մենք գնանք մեր նախնիներին ընդառաջ, ովքեր մեզ սպասում են ապագայում։ Եթե հանկարծ քո ճանապարհին նախապապերի դու չհանդիպես, ուրեմն սխալ ճամփով ես գնում եւ ոչ մի հրաշք չի փրկելու քեզ, ուղղակի պիտի բոլորս միասին ծափահարենք մեծ գրողի այս բացահայտումներին, սիրված բանաստեց, մեծ բանաստեց, որ երկար ժամանակ նորից եմ կրկնում, պիտի մեր երթը գլխավորի ինքը։ Երկու խոսք պիտի ասեմ իմ սիրելի բանաստեցի Հրաչյա Սարուխանի մասին, միակն է ժամանակակից գրականության մեջ, ով ստեղծել է պոետական դպրոց, բանաստեցական դպրոց, որի ներկայացուցիչներն են Ալեքսանդր Ղումաշյանը, Արշակ Քոչինյանը, նշանավոր Սամվել Զոլոյանը, եւ հիմա Սարուխանի երիտասարդ աշակերտների թվին միանում են նոր երիտասարդները՝ Սուսան Նաղազարյան, Տարոն Գլակը, ինչի համար մենք շատ ուրախ ենք։ Ալիսիա Ճիրակոսյանի մասին պիտի ասեմ հետեւյալը, որ նշանավոր գրող, մեծ գրող, մեր հայ գրողների մեջ միակն է, ում գրքերը նկարազարդել է լեգենդար Պաբլո Պիկասոն։ Ահա դուք տեսնում եք, թե ինչ հրաշալի աշխարհ է բացում ժամանակակից գրականությունը, եւ այս անունները վեճեր չեն հարուցել, որովհետեւ հրապարակումը արել ենք 2019 թվականին, առ այսօր այս ցանկը վեճ չի հարուցել։ Սա նշանակում է, որ ընտրությունը եղել է ընդունելի։
Եվ այսպես հաջորդ էջում ներկայացված են Արմեն Մարտիրոսյանը, Ռաֆայել Նահապետյանը, Վահե Օշականը, Հակոբ Կարապետյանը եւ Վարդան Գրիգորյանը։ Արմեն Մարտիրոսյանի մասին շատ կարելի ասել, խոսել, պատմել նրա մարդկային սքանչելի ներկայությունը գրական կյանքում։ Մեր հորիզոնտ հերթում Արմենը վարում էր մի բաժին զարդախանդակներ։ Նույն էջում իրար կողքի տպագրում էր միջնադարյան հայ տաղերգուներից մեկին, մեկ ստեղծագործություն եւ ժամանակակից հեղինակին։ Այսինքն ուղերձը հասկանալի է, ուզում էր ասել հայ գրողներ, փորձեք հոգեպես կապվել ձեր նախորդների հետ, ձեր նախնիների հետ, շարունակեք նրանց մեծ ավանդույթները։ Սակայն ես պիտի նաեւ ավելացնեմ, որ Արմեն Մարտիրոսյանը սքանչելի է ոչ միայն իր բանաստեղծությամբ, իր պոեզիան մենք հրատարակել ենք, Զատիկ արթնացումի, աննման գիրք է, սքանչելի գիրք է, ուղղակի յուրաքանչյուր էջը գլուխ գործոց, սակայն ես ուզում եմ հատուկ ձեր ուշադրությունը հրավիրել Արմեն Մարտիրոսյանի արձակի վրա, Մազե կամուրջ, որ երեք հատոր արդեն լույս է տեսել և անհրաժեշտություն կա, որ շատ լուրջ մեր քննադատությունը զբաղվի այս մեծահռչակ ստեղծագործությամբ։ Մազե կամուրջը վեպ է, որ մեր պատմության խորքերն է թափանցում հանճարի լուսարձակներով։ Ահա Արմեն Մարտիրոսյանի կարևոր ներկայությունը մեր գրականության մեջ։ Շատ-շատ բացառիկ եմ համարում մեր արձակում Ռաֆայել Նահապետյանի ներկայությունը։ Ռաֆայել Նահապետյանը առաջին դեմքն էր Նորդարական շարժման, գիտեք, գրողների միությունում ինքը վարում էր մեր գրական հինգշաբթիները և գլուխգործոցներ է ստեղծել։ Եվ ժամանակակից քննադատությունը անիմաստ գրախոսականներ հրապարակելու փոխարեն լավ կանի խորանա, բացահայտի այն հոգևոր արժեքները, որ ստեղծել են մեր գրողները։ Օրինակ Գրամբեքենան, որը իսկական գլուխգործոց է ժամանակակից գրականության մեջ։ Ես իբրև գրականագետ, գրական քննադատ, որ ավելի քան 3 տասնամյակ զբաղվում եմ ժամանակակից գրականության ուսումնասիրությամբ, ձեզ անվերապահորեն ուզում եմ ասել, արդի համաշխարհային գրականության մեջ ժամանակակից հայ գրականությունը զբաղեցնում է առաջին տեղը։ Սա մեր կապարանոց հայտարարություն չէ։ Եթե գլուխգործոցներ համատեղում ենք, ապա ոչ ամերիկյան, ոչ ռուս, ոչ եվրոպական գրականության մեջ այսքան գլուխգործոցներ չկան, ինչ որ մենք կարող ենք տեսնել ժամանակակից հայ գրականության մեջ։ Այլևոր մենք այդ գլուխգործոցները չենք ճանաչում, հերոստատեսությամբ այդ խնդիրների մասին խոսակցություն չի բացվել, մեր ժողովուրդը չի ճանաչում իր լավագույն գրողներին և լավագույն ստեղծագործությունները։ Այսքանն էր մեր լավ գրողի, ամենահետարչիր, ամենատաղանդավոր մարդու Ռաֆայել Նահապետյանի մասին, որը կյանքում ինքնին շատ հետարչիր անձնավորություն էր, ուղղակի հաճելի էր այս մարդու բարեկամն ու ընկերը լինել։ Ես հիմա հիշում եմ այն ճգնախ օրերը, որ անց ենք կացրել միասին։ Ես ուզում եմ հատուկ խոսակցություն բացել Լևոն Խեչոյանի մասին, արշակարգա տրաստամատ ներքինի, էլի ժամանակակից գրականություն է, քննում է հայոց 4-րդ դարը, դժվար մի դար, դժվար պատմություն, և ինչ սքանչելի բացահայտումներ, ինչ հրաշալի գիրք եմ ես ձեզ ներկայացնում, սիրելի բարեկամներ։ Այ խոսում ենք ժամանակակից գրականության մասին, շատերը կասեն ոչինչ չկա, սիրելի բարեկամ, կա, այլ ինչքան շատ արժեք կա, իսկական հրաշքներ են, մեծություններ են, ինչ որ ստեղծել են մեր գրողները և իմ ընկերները։ Ես գրական կյանքի դիտորդ չեմ, ես գրական կյանքի մասնակիցն եմ եղել 90-ական, 80-ական թվականներից սկսած, և այս ամեն ինչը, ինչ որ տպագրվել է, եղել է իմ ներկայությամբ, և ես սիրում եմ իբրև իմ կյանքի էջեր, այս էջերը։ Լևոն Խեչոյանը, այստեղ խոսում եմ ազգային ճակատագրի մասին, ընդամենը 1 տող պիտի ձեզ հիշեցնեմ, որ ասում է տաղանդավոր գրողը. Իր այսօրը կորցնող ժողովուրդը ապագան պահանջելու իրավունք չունի։ Սիրելի բարեկամներ, լսեք հայ գրողների ձայնը։ Նորից ուզում եմ կրկնել Լևոն Խեչոյանի ուղերձը, խոսքը, որ թողել է մեզ։ Իր այսօրը կորցնող ժողովուրդը ապագան պահանջելու իրավունք չունի։ Ահա, սիրելի բարեկամներ, այն հրաշալի աշխարհը, որը բացում է մեզ համար ժամանակակից գրականությունը, և նույն այս հատվածում ձեզ ուզում ներկայացնել մի ճգնախ ազնվորություն գրող Արտակ Համբարձումյան։
Եթե ինձ հարցնեք, ասեք, կային գրողներ կամ կան գրողներ ժամանակակից գրականության մեջ, ովքեր տիպարեն իսկական բանաստեղծի, ապա ես կարող էի ասել մի քանի անուններ թվարկել, և դրանցից երկուսը հատկապես ուզում եմ հիմա շեշտել. Արտակ Համբարձումյան, Սամվել Զուլոյան. Ես անսահման հիացած եմ եղել իրենցով կյանքում, իբրև մարդիկ իրենք զմայլանքներ էին, ուղղակի գանձեր էին իրենք, իբրև մարդ. Արտակի հետ բարեկամություն անելը իմ ամենամոտ ընկերն է եղել, Արտակի հետ ընկերություն անելը հրաշքի էր նման, նա ամեն օրդ կարողանում էր դարձնել տոն և իր գրականությունն էլ, թեպետ ինքը շատ դժվար ճակատագիր ունեցավ, բայց նորից ուզեմ կրկնել, իր կյանքը մի ամբողջ շքեղություն էր, որը ընծայեց իր հայրենիքին. Մեծ գրող, տաղանդավոր գրող, և մենք ամեն օր պիտի հիշենք այս պետություններին։ Վերջապես, սիրելի բարեկամներ, ուզում եմ խոսել Վահան Թամարյանի մասին, մի անուն, որին ամեն օր չէ, որ հիշում ենք, բայց մեծ անհատականություն էր, մեր արցակի մեծագույն դեմքերից մեկը Վահան Թամարյան, և այս սքանչելի արվեստագետը ուժեղ, հզոր, գիրքը, որ ձեզ ներկայացնում եմ, «Գոյության առեղծվածին մերձ», գրվել է երկրաշարժից հետո երկրաշարժի մասին, Գյուբրիի երկրաշարժի մասին է խոսքը, ողբերգությունն են ներկայացնում, բայց տեսեք ինչով է ավարտում իր գիրքը հայ մեծ գրող Վահան Թամարյանը, ներկայացնում է փլատակը, փլատակները, թե ինչ, ինչքան զոհ ունեցանք, այս ամբողջ ողբը, ցավը արկա է այս գրքի մեջ, բայց գիրքը ոտքի կանգնելու կոչ է, «Հեյ, հայորդի», գրում է Վահան Թամարյանը, իր վիպակի վերջին 4 տողերն եմ կարդում, «Հեյ, հայորդի, ողբացիր, ուրեմն ել, սրբիր արցունքներդ, թափ տուր ծնկներիդ փոշին, ուղիր մեջքդ, և ձիգ տուր զանգակատան պարանը ձգիր, հեյ, Տիգրան մեծի զարմ»։ Այսպես կգրեն, այդ գեղարվեստական արձակ այսպեսին պիտի լինի, արձակ, որի հետ պոեզիան շատ ջանք պիտի գործադրի մրցակցելու համար, գեղարվեստական արձակ չի նշանակում անհետաքրքիր տողեր, արձակ նշանակում է պոեզիայի մի նոր փայլատակում, ասում եմ, Վահան Թամարյանի արձակին հասնելու համար մեր պոետները շատ ջանք պիտի որ գործադրեն։ Եվ սիրելի բարեկամներ, ձեզ եմ ներկայացնում, դուք հասկանում եք, որ ես կարող եմ շատ-շատ գրողների ներկայացնել, այս հոդվածաշարը, որի մասին ես խոսեցի, հայինքի ձայնում տպագրված, հաշվում է 4 տասնյակից ավելի գրողներ, այսինքն մեր ժամանակակից գրականության մեջ մենք ունենք 4 տասնյակից ավելի բացառիկ տաղանդներ, տաղանդներ, որոնք իրենց նմանակը կամ նմանը չունեն ոչ ֆրանսիական, ոչ ռուսական, ոչ ամերիկյան գրականության մեջ, հզոր է ժամանակակից գրականությունը, անտեսված միայն սեփական հայրենիքում, այս սա է մեր խնդիրն ու պրոբլեմը, որ մենք քերանում ենք շատ-շատ հարցերում, և ներկայացնեմ, ուշադիր նայեք իր դեմքին, Ռևոնդն է, աշխարհի մեջ մաքրություն ու լույս, ես ավսի պայծառ անհատականություն կյանքում չեմ տեսել, հոգին մեղմություն ու մաքրություն, գրածը ֆանտաստիկ շչեղություն, բացարձակ նոր ոչ, նորարար բանաստեղծ, և ինչ աշխարհ է բերում ինքը, ինչ սքանչելի աշխարհ է բերում Ռևոնդը մեզ համար, բարի բախտաբար այն տարիները, որ անց են կացրել միասին իբրև ընկեր, այն սերը, որով սիրել եմ իմ եղբորը ու գնահատել իր գրականությունը, և ինքն էլ փոխադարձաբար ինձ, դա պիտի մնա իբրև վառ էջ մեր գրական կյանքում, ու պահպանվել է շատ բան Ռևոնդից, շատ բան է պահպանվել Ռևոնդից, ես հիմա պիտի խնդրեմ, որ մեր ռեժիսորը ձեզ ներկայացնի Ռևոնդի ձայնը, գիրքը, որ տպագրել ենք, իր տողն եմ վերցրել, Հեռացող Մարգարեն, ես եմ կազմել գիրքը, և այն ինչ որ դուք պիտի լսեք, Հեռացող Մարգարեի խոսքն է, խնդրեմ ունկնդրենք Ռևոնդի խոսքը. Երբ աղոտ նավատվի, մոմերդ նվաղեն,
Uțarăt ce hacni cana ce ciugeri, u can ce dir parsri tărciunin ce tani, ce hasni teropet arțagat hânciunin, coțavin bestahat cocaric neșchelov, chezmet cum ce pahes, u ceaires chezușim, ce tanes chezură dvoronov metcherov, grohvat hatar hat, ce sirves mecusi, umit că ceajunim motețov va cripes, ce bahiterneret cu arcev țați căvați, Co canșniți hasni uceta hoderit, co carbirni sperni ucenkni carecaș, coți un centambi, coți un carțaken, iertaște dverengea u hodet halahvi, u vască dvaranoh cutacun nagain kezasi, te curscă de linciov te tahkes, haștuțeam pararvat, parduțeam cavain, hânciumov havelial, sandruțeam havari, ies peșerem tahkev. Կրակով, կխաղանք, հանդարտը կհոկա, ճղճիմդ կխեղտի, ուսոխը չի թողնի քո դեմքը ճանաչես, երբ կրակ թանցնես մոխիրդ հեռանա, այսքան շուտ չէր կարող մշուշը թանձրանալ, այսքան շուտ չէր կարող գիշերդ մակաղել, ապտակը չպիտի այսքան շատ ուշանար, ու դեմքը չպիտի մեզ դնար խաղաղին, որ միտքը ծանձրանար ու հոգիդ խանգարվեր, ես փշին կծաղկեմ. Կրակով կխաղամ, էլի ինձ կծածկեն կդորով չկարված, էլի ինձ չմակրած կդնեմ բարսերին, ու եղած չեղած խենտացած միթի դեր մի ցաղի կբռնի ու հետը կխաղա, ով հուշի, իմ փույրը քո մահն է, հեռացիր, աշտացիր ու հիշիր քեզ որտեղ կպահեն, երբ ելնես չիմանաս ուր քնած այր ու ձիդ, իսկ վարգը կամենաս տվերդ վերցնել ու աղոտ կտավարդվի մոմերդ հանգցնեն, Բամբերը դայսկան շատ չպիտի ուշանար, զորավարը դայսկան չպիտի ճապաղեր, այսկան շուտ չեր կարող մարկարեն հեռանալ, այսկան շատ չեր կարող հրեշտակ նոտ արվել, ես փշին կծաղկեմ, կկապեն ժապավեն, կկախվեն փեշերից, չտամբեն գոցիուն, գոցիուն արձակեն, երբ աղոտ նավարդվի մոմերդ նվաղեն, այսկան շատ չի կարող պորտքումը թամբերել, ես փշին կծաղկեմ, կրակով կխաղամ, ով հնչի բարձրացիր, ով հնչի ցանկանամ, ինձանից հեռու է թե թեքված խաղաղվեմ, ինձանից վերև է թե ծեկվեմ իմ հոր չապ, ես փշեր կծաղկեմ, կրակով կխաղամ, վստահիր մի ճողով, մի տեղին մեծանամ ու կատեմ մի կարմիր, քոցիուն չեն թամբի, քոցիուն կարծակեն, ու ծարդ կհատնի կանաշնիր ճյուղերի, ու տրով ննչունիտ կկապի ժապավեն, քոցիուն չեն թամբի, քոցիուն կարծակեն, այսքան սուտ չէր կարող հորինել նիրվանան, այսքան շատ չպիտի պորտքումդ հապաղեր։ Սիրելի բարեկամներ, մենք լսեցինք հայ մեծ գրող Ռևոնդի ձայնը, մի հատված իր հեռացող Մարգարեն գրքից։ Մեր ժամանակի մասին էր, զգացիք, ես փշին կծաղկեմ, կրակով կխաղանք, այսքան շուտ չէր կարող մշուշը թանձրանալ, այսքան շուտ չէր կարող գիշերդ մակաղել, ապտակդ չպիտի այսքան շատ ուշանար, ես փշին կծաղկեմ, կրակով կխաղամ, բամբերդ այսքան շատ չպիտի ուշանար, զորավարդ այսքան չպիտի ճապաղեր, այսքան շուտ չէր կարող Մարգարեն հեռանալ, այսքան շուտ չէր կարող հրեշտակ նոտարվել։ Այո, մեր ժամանակն է, Ռևոնդը այս մասին գրել է 10 և ավելի տարիներ առաջ, բայց նկարագրում է մեր այսօրը, էլ ինչ պիտյանի ժամանակակից գրողը, որ մենք նրան դնենք պատվանդանի վրա ու հարգենք ինչպես հին դարերում Մարգարեին են հարգել, գնահատել ու սիրել։ Ավարտելով այս փոքրիկ անդրադարձ ժամանակակից գրականությանը, սիրելի բարեկամներ, պիտի իբրև ավարտ ասեմ հետևյալը։ Ես ներկայացնում եմ ժամանակակից գրականության մեծերին, ասում եմ 4 տասնյակից ավելի մեծ անհատականություններ ունի ժամանակակից գրականությունը, բայց այսօրվա ընթացքից մեր ընթերցողը դժգոհ է, այսօրվա ընթացքից ես էլ եմ դժգոհ, տխուր, թախծոտ, անասելիք, ամբովանդակ, գաղափարազուրկ գրականությունը հեղեղել է շուկան, ով չի ալարում, գրում ու գիրք է տպում, եւ այդ պատճառով էլ պիտի բարձրացվի չափանիշը, ու ես այդ չափանիշը հիմա ձեզ ասում եմ, մեր ժողովրդի համար դժվարագույն այս օրերին պիտի գաղափար դրվի գրական շարժման առաջ։ Ես այդ գաղափարը դնելով ուզում եմ հիշեցնել մեր մեծագույն զորավար Գարեգին Նժդեհին, որը թող դառնա մեր ուղերձը, այսօրվա հաղորդվա մեջ հնչող ուղերձը։ Ո՞ւմ է պետք քո գրականությունը, եթե դու ազգի հոգևոր ընդերքի միջից չես կերտելու շանթանման հերոսներ, ո՞ւմ է պետք քո գրականությունը, եթե դու շարունակելու ես հրապարակը լցնել
ողբերգությամբ, ցավով ու նվնվոցով, ինչ որ այսօր շատ է պատահում։ Ուրեմն, սիրելի բարեկամներ, համախմբեք մեր ուժերը, որպեսզի մեր ազգի հոգևոր ընդերքի միջից բացահայտենք, ճերտենք շանթանման հերոսներ, ովքեր մեզ ցույց կտան ճամփան, ովքեր մեզ կբերեն հաղթանակ։ Շնորհակալ եմ, սիրելի բարեկամներ, մեր հաղորդումը ավարտենք ահա այս տրամադրությամբ։ Աստված ձեզ հետ, սիրեք ու կարդացեք ժամանակակից հայ գրականություն։ Միշտ օր հանդիպում, բարեկամներ։